եւ որ Թո եւ Հոգուին Սրբո ամեն Դեմքեր գտեսնեմ, որ անցյալ տարի այս ադենը տեսած եմ։ Այս seasonal customers սկսեն, այս երբ որ Christmas-ի զեղչերը սկսին, ամեն մարդ այդ խանութը գերթա, կամ Costco-ն լավ դիլ ունենա, ամեն մարդ այդ խանութը գերթա։ Բայց քանի որ հոսեք բարի եկերեք, միշտ եկեք, որովհետև Աստված իր եկեղեցի միջոցով մեզի ուրախության կգանչե, մեզի խնդրության կգանչե, եւ մեզի կադարյալ երջանկության կգանչե։ Ուրեմն սրբության ճամփան մեզի երջանկության կտանի։ Եթե հարցում տանք, մարդս անդադար ինչ կպնդրի այս աշխարհի մեջ, երջանկությունը, ուրախությունը կպնդրի։ Մենք ամեն ինչ կնենք այդ երջանկության համար։ Երբ գնայինք մեր կյանքին, ամենքս ուրախ լալու փափագ ունենք։ Գործը կգադարենք, կուզենք ավարտել, որ այդ կադարելու, ավարտելու երջանկություն ունենանք։ Ուրախության համար կճամփորդենք, մարդիկ կան գուդեն, մարդոց հետ կմրցինք, միշտ ասելու ես լավն եմ, դու լավը չես։ Աշխարհը մեզի հարադեպ կսորվեցնե, որ շատ դրամ ունեցիր, ուրախ կլաս։ Աստեցություն ունեցիր, ուրախ կլաս։ Իշխե մարդոց վրա, փամը որ ծափա արեն, այս ձևով աշխարհը մեզի երջանկություն կխոստանա։ Բայց ո՞րն է Հիսուսի երջանկության փանալի։ Հովանես Ավետարանի չկսե, որ աշխարհի ստեղծարկողութենեն առաջ գոյություն ուներ փանը, փանը Աստուծո հետ էր եւ փանը Աստված էր։ Այդ փանը Աստծո որդին է, կադարյալ լոգոսը, որ մեզի համար մարդ կդառնա, կմտնե մեր այս մարդկային կաղապարի մեջ, որպեսզի մեզի երջանկության ճամփան ցույց տա։ Ինչպես եթե դունը բզդիկ ունիք, միշտ փամը գունենա, որ դժվար է իրեն համար։ Ասենք մեր դունը հիմա դունի բարդագանություններու դժվարություն կա։ Եթե գուզեմ օգնել դղաս, ինչ պիտի նեմ, պիտի իջնեմ, խովը նստիմ, նայեմ ինչ չի հասկնա, իրեն օգնեմ, որ երջանի կլա, ուրախ լինի։ Ուրեմն նույնը Աստված զրավ, կադարյալ մարդ դարձավ, մեր մարդկային բնությունը առնելով Աստվածայինը խառնեց, որ մեզի երջանկության կտանի։ Եվ Հիսուսի առաջին երջանկության հրավերը Մաթեոսի ավետարանի մեջ հետևյալն է. «Աբաշխարեցեք, որևէտև երկնքի արքայությունը մոտեցած է»։ Այսինքն, Տերը ուրախությունը կհայտարարե տխրութենե հերու մնալու ճամփով։ Քրիստոս բոլորիս հետաքրքրված է մարդուս լիագադար առողջությամբ։ Հիսուս կրոնական առաջնորդ չէր։ Հիսուս Աստծո որդին էր, որ մարդուս էությունը գիտե եւ թեբի խաղաղություն եւ երջանկություն կհրավիրի։ Այդ կբադահի հիվանդութենե հերու մնալով, այսինքն ուրախությունը, չէ հիվանդանալով։ Հայերեն լեզվի մեջ շատ հետաքրքիր է աբաշխարել բառը։ Հեչ կրոնական բառ չէ, ուրախ բառը, ինչը սեր է աբաշխարել։ Աշխարել բառը գրաբարի մեջ կնշանակե դխրիլ, սկալ, լալ։ Երբ որ աբը գտնենք արջևը, կլա աբաշխարել, այսինքն չդխրիլ, չսկալ եւ չլալ։ Ինչպես ունենք օրինավոր աբորինի, երախտաբարդ, աբերախտ, այսինքն Աստծո մոդեցումը աբաշխարության ոչ թե դրդմության միջոցով է, այլ մեր կյանքի ընթացքը դեպի իրեն դարձնելը։ Եվ այդ ճամփան, երբ որ գմտնենք, անառակ որդի պես երբեմն լաց կունենանք, որտեվ հեռացել ենք իր մե և մեր գլխում կզարնենք, որ ինչերի ես, ինչերի ես։ Ադիգա է, որ մեզի ցավ կպատճառի և պետք է պատճառի, որտեվ առանց ցավի ճամփա չենք գտնել, առանց նեղության ճամփա չենք գտնել։ Դերը գսե, որ երջանկությունը ինձ մե հերումի փնդրեցեք, որտեվ ես գիտեմ ցեզի ինչ ուրախ կպահե, ինչ առողջ կպահե, որովհետև շատ ադեմ մենք բզդիկներու պես շաքար գուզենք միայն, չէ՞։ Ալլա հոգևոր կամ մարմնավոր, որտեվ շաքարը մեզի հայ գնե, բարձր դրամատություն կուտա։ Նույնը շատ ադեմ մեղքը մեզի գնե, վարգյանական մեզի բավականություն կուտա, բայց խորքի մեջ մեզի անոթի կպահե Աստծո ներգաղթենին։
Adur amar dere gse gyanki mechese yesem gyanke urishteg mi pendritsek. Mehke martus herug bahe astudzme. Aisinken gdakhretsne martve. Yerevakayetsek mege basement-i mech kabri. Voch mek baduhan uni, arevi lush chi desner. Inch kla ir mortë? Vitamin D-ի չունենար։ Basement-ը մորցեք, մեկը Կանադա գաբրի։ Ինչ կունենան խնդիր։ Վիտամինի խնդիր ունին։ Այդուր համար ամեն մարդ սպաղ օրերուն ինչ կերազե, օ, տիկետ ունենամ, այդ արևոտ երկիրը երթամ։ Երկու հատ ունենակ, ես ալ գուքամ, ես ալ գուսեմ, անանք չէ որ չեմ ուզել։ Մեր մարմինը, որտեղ բնական լույսի արևի ճառագայթի պետք ունի։ Եվ եթե ես ինձ մի արևը հերու բահեմ, ոչ թե արևը կդուժե, ես կդուժեմ, որտեղ ես է, որ արևի բագաս ունի։ Մեղ կսածը ինչ է, մեղ կսածը բադնեշ կտնե, աստուծմե եգողատ արևի ճառագայթի և ի միջոցով, բլոկ կնե ասանք, ինչպես երբ որ շատ ցյուն գա, օդոն չես կրնարհանել, բլոկ կլա։ Նույնը երբ որ մենք մեղ կգտնենք մեր արջևը, Աստծո էներջին, այս Աստծո շունչը, լույսը մեզի չի հասնի եւ մեր մարմինները, մեր հոգիները կսկսին նվաղելու, կնմանին այդ Աֆրիկայի բզդիկներու պես այդ անոթի, որ փորը ուրած կլա, չէ, մեր հոգեվոր պատկերը երբեմն ադոր նման է, որովհետեւ Աստծո սեղանեն չեն կուտեր, Աստծո շնորները մենք բլոկերած ենք, ասացենք, որ ես գիտեմ ինչ է երջանկության ճամփան։ Ուզածս ձևով դինեմ։ Չէ որ Կանադա գաբրին։ Մեր երկնդերու մեջ ինչ կար, ամոթ կար, ասին չէ ինչ կսե, դրացիները գխոսին հոս, ես եմ իմ դերս, you do you, գսեն երիտասարդները։ Ինչ կուզեմ կնեմ, հերացայինս ինձ մեջ խելացի, ամեն հարցումից կպատասխանե, դրամը կրբանս է, ուզածս կրնամ քլիկով դում բերել։ Այսինքն մարդում պատկերը գուտա, որ ինչն է, ինքն է իր կյանքի դերը, ինքն է Աստված։ Որով ալ օծը խապեց եւ այն, չէ՞ ինչ սա, սա նա ինչ աղոր քեղեցիկ բդուղ է։ Գերը սա, սուտ կսի Աստված, որ առանց իրեն երջանիկ չես լար, առանց իրեն կյանք չես ուները։ Հագարակը Աստված քեզի գարկել է, որտեղ գիտեր այն օրը, որ ուտես, Աստուծո պես կմնաս։ Այսինքն թունգը որոշես ինչն է շիդագը, ինչն է սխալը, ինչն է ուրախությունը, ինչն է դխրությունը։ Սակայն Աստված մեր հեղինակը լալով իր սերը հարադև ձևով, արևը գուդա մեզի, չերմությունը գուդա մեզի, իր պատվիրաններով, ավետարանով, եկեղեցիով և խորհուրդներով։ Եվ ասիգա պայման է, որտեղ մենք առանց իրեն գոյություն չունենք, ամեն արդու, որ գարթնակ, հիշեցեք հրեշտակը արտնցուցել է ձեզի, ոչ թե ալարմը, շատերս ալարմին ալ գլրեցնենք, հրեշտակն է, որ գարթնցնի, որտեղ ամեն օրը շնոր է մեզի համար։ Ադուր համար դերի ինչ կսե, կսե ես եմ որդադունգը և դուք ջուղերն եք։ Ով որ ինձի միացած է և ես անոր, անիգա առատ բդուղ պիտի դա, որովհետև առանց ինձի դուք ոչինչ կրնակնել։ Առանց Աստծո ոչ մեկ բան կրնակնել։ Ադուր համար ուրիշ տեղ կսե ես եկա, որպեսի կյանք ունենաք, ուրախություն ունենաք, խաղաղություն ունենաք, սեր ունենաք, որովհետև մեր կյանքը միայն այս ֆիզիկական գոյությունը չէ, կորձիտուն, կորձիտուն, վիկենդին մեկը դեսար, դեսար, չէ նորեն կորձիտուն, կորձիտուն, ոչ, Աստված սկսե, որ ես որ ներգա եմ, այդ կորձը նպատակ կունենա, այդ բզդիկ հարաբերություն, այդ կորձընկերոջդ հետ, բարեկամիդ հետ նպատակ կունենա, գլուսավորվի, որտեղ ինձի մեջ մնացած ես, քո միջոցով այդ ամբողջ աշխարհը պիտի լուսավորեմ։ Իրեն միացած մնալ, իրեն հետևիլ, նմանիլ իրեն և կորձադել իր կամքը։ Եթե բժշկի գերթանք, թեղ կփնտրենք, եթե գուզենք ցավեն ազատիլ, պիտի հնազանդինք այդ տված տեղին։ Չեն կրնար բժիշկը ասե, որ ուտելեն առաջ կեր, ուտելեն առաջ խմե թեղը, մենք ուտելեն հետո խմենք։ Ասե օրը 3 հատ խմե, 2 հատ խմենք եւ կգարձենք, որ մենք կլավանանք։ Այդ ձևով չենք լավանա, կհիվանդ կմնանք։ Եվ դերը գսե, եթե գսիրեք, զիս պիտի կործադրեք իմ պատվիրաններս, եվ ես հորս պիտի աղաչեմ, որ ուրիշ Մխիթարիշ մտածեզի, որպեսի Հավիդյան ցեզի հետ լա։ Այսինքն Աստված եկա ոչ թե միայն բժշկեց, այլ իր հոգին մեր մեջ դրավ, agent-ի պես, ասելով, որ միշտ ցեզի հետ է, միշտ իդակ ճամփեն պիտի սորվեսնե։
Քանի որ բահոջ շրջանին շատ կարևոր է հասկանալ, որ կերագուրը մեր մարմնի վրա աստեցություն ունի։ Ինչպես առաջը գսե, ինչ որ գուդես, ադես, you are what you eat։ Եթե միշտ մի սկսիրես, միսի մասին գերազես, միսի մասին գխորիս, ընդհանրապես չափերով ալ մեծ կլա մեկը, շատ յուրին գփարգանա, եւ հագարակը, եթե մեկը ավելի թեթև կենթանական աշխարհեն հերու փուսականություն փանջարեղեն կուդե, այսօր գիտությունն ալ գփաստե, որ ուդելիքի համապատասխան մեր աղիքը բակտերիա կառաջացնե, որը գղրգե սիգնալը մեր ուղեղին եւ գսե, որ ինչի վրա գետ ունենաս, ասի գիտությունը, պարզ գտնա Google-ն էլ, ճիշտ է ասած։ Ուրեմն եթե խոնար մտքեր գուզենք ունենալ, պետք է ուշադիր լինենք մեր գերածներուն եւ ֆիզիկական ուտելիքին եւ ամեն օր մեր աչքերով, մեր ագաժներով ու ինչ կուտենք, որտեւ նույն գերագուրը, որ գմտնե մեր ագաժներով, մեր եւ քիթով եւ թերանով, մեր սիրտը գերթա, որտեւ հոն է աստո թակավորությունը, գսես ու մագար եգիպտացին, ուր կամ գրնան թևեր հավաքվիլ քու օգնությամբդ, կամ հրեշտակներս աստված պարավոնեն քու օգնությամբդ։ Պահքի աս հոգևոր ընթացքը մեզի հոգևոր հայջինի կկանչե։ Ինչպես ամեն օր պետք է ձեռքս լվամ, երեսս լվամ, պետք է լոգնամ, նույն այս շրջանը եղեցին տված է, որպեսի մենք ուշ կնորենք ինտենս ձևով, աս 7 շաբաթը ինքզինքիս աղվոր մը լվանք, անաբադ մտնենք, մաքրվինք, որ երբ որ դիրոջ զադիկը պիտի տոնենք, իր առջև ասենք, որ հին մորթս հոն թողեցի, հին մորթս մնաց մեծ պահքի ընթացքին, հիմա նոր արարած եղա քեզ մոգով Տեր, եւ օրտնյալ է հարությունը Քրիստոսի, որտեւ իր հարությամբ ես ալ հարություն կանեմ։ Ուրեմն պահքը ճամփան է երջանկության, սիրելիներ, ինքը պահեց Աստված անաբադի մեջ, Հիսուս հաղթեց բոլոր փորձություններուն, որպեսզի մենք իր մարմնի անդամները, ինչպես Պողոս Առաքյալը գսի, որ պահ կպահենք, մենք ալ կհաղթենք եւ կմտնենք այդ հաղթանակած շրջանի մեջ, որ մեզի թեբի առողջություն եւ երջանկություն կտանի։ Ադուրամար գսե, Տերը, ես եմ ճամփան, ճշմարտությունը եւ կյանքը, ինքը կփանա բոլոր խոչընդոտները։ Եվ այս ընթացքին մենք ալ անաբադներ պետք է ունենանք։ Չգարձեք, որ պահոց օրեր ասանք հանդարտ, խաղաղ, ծաղիկներով, Վալենտայներ ծաղիկ մստացակուսամ, պիտի անցնի։ Ոչ, որովհետև Տեր անաբադի մեջ ինչ էր, փորձություններու արջև գեցավ։ Նույնը մեր փորձություններ պիտի ունենանք։ Արդուք ուզես ծոն պահել, գլուխը ավելի պիտի ցավի։ Մտքիդ մեջ պիտի դնես, որ ժամին պիտի ուտես, ժամերը պիտի խառնվին, հատկապես երբ որ բզդիկ ունես, մորցիր ժամերը։ Այսինքն ամեն բան դժվար պիտի լինի, կգարձես, որ պահք է, գործընկերդ քեզի պիտի չխենթացնի, հաջախորդները, ամենեն լավ հաջախորդները պիտի գրկե քեզի Աստված, լման հագարակը պիտի լինի, որտեղ տիրոջ հետ անաբադ մտերենք։ Եվ անաբադը ոչ թե դգարության տեղն է, անաբադը մեր հոգևոր ջիմն է, որով կզորանանք, որտեղ Ավետարանի չգսե 40 օրեր ետ կմոտեցավ Հիսուսին փորձիչը, Սատանան։ Հիսուս տգար էր 40 օր հետո, անոթի էր, բայց հոգեպես ամենեն զորավորն էր, որտեւ զորավոր ադենն է, որ ինքը պետք չուներ անշուշտ, բայց մեզի համար մարդնչեցավ Քրիստոսի հետ, Սատանայի հետ։ Եվ գսե, Տերը, աշխարհի վրա նեղություն պիտի ունենաք, բայց քաջալերվեցեք, որտեւ ես աղթեցի աշխարհին, այսինքն բացեցի այդ ճամփան։ Գսե Կորինթացիներ ծուխտին մեջ, ինչպես Աթամեն ծնազները բոլորն ալ գմեռնին, այնպես ալ Քրիստոսի ծնազները բոլորն ալ պիտի կենթանանան։ Այսինքն եթե մնացած ենք իր մեջը, փագած ենք իրեն, կենթանության, ուրախության ճամփան դեպի իրեն կտանի։ Ուրեմն պահ կգփաստե, որ յանքի մեջ ավելի կարևոր բաներ կան, քան ֆիզիկական մեր պահանջները։ Պիտի քիչ մեզ մոտ զբաղվենք մեր արդակինը, մեր ներքին պահանջները, եւ պիտի նայենք Աստված մեզի համար ինչ կուզե։ Որեւ շատ ադեն մենք կգարձենք, որ Աստված թադավոր մնե փայտը ձեռը, խստաբար կբաջե մեզ։ Ասի պետք է լավ գիտնանք, Աստված մեզ մե փամը չուզեր, Աստված ամեն ինչ մեզի համար կուզե, ով որ բզդիկ ունի կհասկնա ասի գա։ Ոչ մեկ իր բզդիկեն փամը չուզեր, որ իրեն համար է, թերևս գավաթ մջուր բեր, երբ որ հոգնած եմ, չէ, բայց ինչ որ գուզես իրեն համար գուզես, գուզես կարգաբահը լա, գոգի գրլա,
ճիշտ խոսի, եղբայրը սիրե, քույրը սիրե, դունի գանոներ հա, իրեն համար, որտեվ այդ ձևով է ինքը անց կգերդվի։ Եգեղեցականներեն Ալեքսանդր Շմեման գսե Սատանան Ադամին եկավ դրախտի մեջ եւ Քրիստոսին եկավ անապատին մեջ։ Երկու անոթի մարդոց մոտեցավ կերագուրի առաջարկով։ Գեր առաջինն է սա, որտեղ անոթությունը փաստն է, որ կյանքդ կերագուրեն կախված է եւ կյանքդ կերագուրի մեջ է։ Ադամ հավատաց եւ գերավ, բայց Քրիստոս մերժեց փորձությունը, ասելով. Ոչ միայն հացով կարելի մարդ, այլ Աստուծո խոսքով։ Այս օրերուն շատ Աստծո խոսք պիտի ուտենք, չգարձեք, որ անոթի մնալը միայն մարմնի համար է, պետք է ադիգալեցնենք, Աստծո խոսքը ամեն օր, պիտի փանանք ավետարանը արդու, պիտի փանանք ավետարանը կեսօրին, պիտի փանանք ավետարանը երեկոյան, ինչ է Աստծո պատգամը, պիտի սկսենք Մարգոսի ավետարանեն, որտև թյուրին են պատմությունները հոն, պիտի երթանք Մաթեոս, ավա պիտի ցատկինք Ղուկաս, եւ պիտի տեսնենք Հովանես ավետարանը ինչպես կներկայացնե Աստծո որպես Աստուծո որդի։ Ուրեմն երջանկությունը երեք բարեկամներ ունի, սիրելիներ, որ աս պահքի ընթացքին պետք է կորձադրենք։ Քրիստոսի այդ հարաբերություն պետք է ունենանք եւ ոչ թե միայն մեր մարմնի վրա կերծ ունենանք։ Եվ այդ հարաբերության բարեկամներն են աղոթքը, պահքը եւ բարի կորձերը։ Պահքով պիտի թադարգվինք, պիտի պարբվինք մեր անպետք բաներեն եւ ադիգա նաեւ հոգեոր պահքի, փարգության, ճղայնության, փամփասանքի, չարախոսության, ես քեզ մի լավ եմ մրցումին, աղոթքով պետք է զորանանք, որ Տեր ինչ է գամքդ, ինձի քեզի ծառայել սորվեցուր, ինձի քեզի սիրել սորվեցուր, ինձի պատվիրանները սրդից վրա կրե։ Եվ երբ որ գլեցվինք, պետք է բարի գործենք, որտեւ Տերը հստակ էր Մաթեոսի 6-րդ գլխու մեջ, որ անցյալ գիրակի կարդացինք, երբ որ պահք պահես, երբ որ աղոթես, երբ որ բարեկորձություն կործես, այսինքն ասոնք, անհրաժեշտություն են մեզի համար, չսեր, եթե գուզես պահ պահե, ժամանակ ունենաս նա աղոթքրե, ոչ, եթե, այսինքն անհրաժեշտություն է մեզի համար, մենք ալ պիտի շառնայինք, ուրեմն առաջիգա 40 օրերը, սիրելիներ, պահքով պետք է հանդարդինք, օրական ժամանակ պիտի հասցնենք, 10 վայրկյան, 20 վայրկյան, կես ժամ, 1 ժամ, Աստծո հետ մինագնի սրլալու, իր խոստումները լսելու, մեր կյանքը նորոգելու եւ բարի գործերով պիտի փառավորենք իր անունը, որով ոչնյալ է Քավիդյանը Սավիդենից, ամեն։